Վալար Մարգուլիս ընկերներ, Տարգարյան տունը իմ կարծիքով ամենահզոր տունն է ամբողջ այս պատմության մեջ, նրանք թակավորել են Վեստերոսը համարյա 3 դար, լավ թե վատ դատեք ինքներդ, սակայն ամբողջ ընթացքում այս տունը քայլում էր շատ բարակ սառույցի վրայով ու մի օր այդ սառույցը պետք է կոտրվեր, կրակի ու արյան միջոցով Վեստերոսը գրաված տունը կործանվեց առանց վիշապների ու առանց կրակի, ու տեղի ունեցավ դա հենց այս թագավորի օրոքում նվիրված կլինի թագավորների մասին պատմող տեսաշարքի վերջին վիդեոն։ Տարգարյան դինաստիայի վերջին 17-րդ թագավորը, Ռեյլայի ամուսինը, Ռեյգարի, Վիզերիսի ու Դեյներիսի հայրը, Խենթ մականունը կրող, երկրորդ իր անվամբ, Էյրիս Տարգարյան, ես ատանեմ գնացինք։ Էյրիս Տարգարյանը երկրորդը իր անվամբ դարձավ թագավոր 17 տարեկանում, այս երիտասարդ ու գեղեցկադեմ տղան, ով կրվել էր 9 գրոշանոց թագավորների պատերազմում, ամենախելացին համարվել չէր կարող, սակայն ուներ այն գրավչությունն ու այն խարիզման, որը պետք է ունենա արքայազնը։ Բոլոր դրական կողմերի հետ նրա մեջ դեռ մանուկ հասակից ի հայտ էր եկել ու ժամանակի հետ զարգացել հոգեկան խանգարումը, որկրամոլությունը, ագրեսիան։ Այդ ժամանակ իմաստունների իմաստունն անգամ չէր կարող պատկերացնել, որ Էյրիսը կստանա Խենթ թագավոր անունը ու վերջ կդնի Տարգարյանների 300-ամյա կառավարմանը։ Հենց այդ ճակատագրական 262 թվականին, երբ Էյրիսը վերցրեց երկաթե գահը, իր բարեկամ Ստեֆան Բարատեոնը հեռավոր փոթորկի տարածքներում ունեցավ մի ամրակազմ որդի, Ռոբերտ անունով, իսկ հյուսիսի Լորդ Ռիկարդ Սթարքը նշում էր իր որդու ծնունդը, հեռավոր ու ցուրտ Վինթերֆելում, որդի, ով կոչվեց Բրանդոն, նրան հետևեց ևս Մեկ Սթարք, Էդդարդ անունով։ Երեք այս նորածին տղաները հետագայում մեծ դեր ունեցան վիշապների տապալման գործում։ Նոր թագավորն, ով ամուսնացած էր իր քույր Ռեյլայի հետ, արդեն ժառանգ ուներ, Ռեյգար անունով։ Թագավորական զույգը չափազանց երիտասարդ էր ու բոլորը վստահ էին, որ նրանք նոր ու շատ երեխաներ կունենան, քանի որ Էյգն 5-րդ անհավանականից հետո Տարգարյանների ժառանգները չափազանց քիչ էին։ Էյրիսը անտանելի գոռոզ էր, նոր թագադրված ժամանակ արդեն նա հայտարարեց, որ դառնալու է Վեստերոսի լավագույն թագավորը, ու նրան կոչելու են Էյրիս իմաստուն կամ անգամ Էյրիս մեծ։ Իր հոր թագավորական պալատը բաղկացած էր հրաշալի մարդկանցով, սակայն Էյրիսը փոխեց բոլորին ու լցրեց պալատը իր հասակակիցներով։ Ամենատարօրինակ որոշումը եղավ, երբ թագավորը զրկեց իր պաշտոնից աջ ձեռք Էդգար Սլոունին ու տվեց այդ կոչումը երիտասարդ Թայվին Լանիստերին։ Թայվինը այդ պաշտոնում նշանակվեց 20 տարեկանում ու դարձավ ամենաերիտասարդ աջ ձեռքը։ Վեստերներն ասում էին, որ դա Էյրիսի ամենաիմաստուն քայլն էր, չնայած հաշվի առնելով, թե ինչ եղավ, ես չէի համաձայնվի նրանց հետ։ Էյրիսն ու Թայվինը գիտեին իրար դեռ մանկուց, այն ժամանակ, երբ Թայվինը ծառայության էր անցել Կարմիր ամրոցում, նրանց ու Ստեֆան Բարատեոնի ընկերությունը ամրացել էր հենց մանուկ հասակում։ Այս անբաժան երյակը միասին մեկնեց մասնակցելու 9 գրոշանոց թագավորների ապստամբությանը, ու հենց այդ պատերազմից հետո Թայուին Լանիստերը կնքեց Էյրիսին որպես ասպետ։ 261 թվականին Թայվինը ցույց տվեց իր հրամանատարի որակները, երբ երկրի երեսից վերացրեց արևմտյան տարածքներից միանգամից 2 տուն, Ռեյներին ու Տարբեկներին։ Այդ պատմությանը նվիրված տեսանյութը կարող եք գտնել նկարագրության մեջ։ Դժվար էր գտնել պատմության մեջ այդքան տարբեր կառավարողների։ Էյրիսը սկզբնական շրջանում համեմատաբար ավելի նուրբ էր, նա սիրում էր երաժշտություն, արվեստ ու կանանց, ասում էին անգամ, որ նա նման է Էյգն 4-րդ անարժանին։ Թայվինը այդ ընթացքում կառավարում էր երկիրը ու անում էր դա չափազանց լավ։ Չնայած Էյրիսի նրբությանը, նա մեծ պլաններ ուներ կապված Վեստերոսի հետ։ 264 թվականին, երբ Ռիկարդ Սթարքը եկավ մայրաքաղաք, թագավորի ուշադրությունը ուղղվեց հյուսիսին, նա մտադիր էր նոր պատ ստեղծել, 100 լիգ հյուսիս ներկայիս պատից։ 265 թվականին նա որոշեց լրիվ նոր մայրաքաղաք կառուցել Սևաջրի հակառակ ափում, որը կառուցված կլիներ սպիտակ մարմարից։ 267 թվականին վիճաբանության մեջ մտավ երկաթե բանկի հետ,
հոր պարտքերի պատճառով ու որոշեց ստեղծել ամենամեծ նավատորմը, ով ծնկի կբերեր Բրավոսի հսկային։ 270 թվականին այցելելով արևային Նիզա, Կեյրիսը խոստացավ դորնը ծաղկեցնել, անձրևոտ անտառից ջուր ուղարկել այնտեղ։ Սակայն այս մեծ ծրագրերից եւ ոչ մեկը չիրականացավ, այս խոստումները մոռացվում էին այնքան արագ, ինչքան տրվում էին։ Չնայած սրան, Էյրիսի կառավարման առաջին տասնամյակը իսկական ծաղկում էր Վեստերոսի համար, բայց դրա պատճառը թագավորը չէր, այլ նրա աջ ձեռքը, ով ուներ ամեն ինչ, ինչը չուներ Էյրիսը. հզորություն, որոշելու կարողություն, աշխատասիրություն, սուր միտք և արդարություն։ Աստվածները ստեղծել են նրան կառավարելու համար, այսպես է գրում Թայվին Լանիստերի մասին Մեծն Մեյստեր Պիցելը, ու Թայվինը կառավարում էր։ Էյրիսը շարունակում էր իրեն տարօրինակ պահել ու պետական գործերը ընկնում էին աջ ձեռքի վրա։ Վեստերոսը սովորել էր Տարգարյանների տարօրինակություններին։ Հին տարածքներից միջև դորն պնդում էին, որ թագը Էյրիսի գլխին է, սակայն թագավորը Թայվինն է։ Լանիստերը լուծեց Բրավոսի հետ խնդիրը առանց հսկային ծնկի բերելու։ Ջեյհերիսի կուտակած պարտքը նա վճարեց իր գրպանից։ Նա աշտվեց նաև բազմաթիվ այն լորդերի հետ, որոնց դեմ էր դուրս եկել Էյգն 5-րդ անհավանականը։ Քչացրեց առևտրական նավերի հարկը, որոնք գալիս էին մայրաքաղաք, Լանիսպորտ և հին տարածքներ։ Կառուցեց նոր ճանապարհներ, վերանորոգեց հները, կազմակերպեց մրցաշարեր, խստագույնս դրեց սննդի հարցը ու այդ ամենը արեց Մեյստեր Պիցելի օգնությամբ։ Չնայած սրան, Թայվին Լանիստերին չէին սիրում, բոլորի պնդմամբ նա խստապահանջ, անկոտրում ու ոչ ճպտադեմ ձանձրալի մարդ էր։ Նրա զինակիրները հարգում ու վախենում էին նրանից, բայց չէին սիրում նույնպես։ Իր հոր նկատմամբ Թայվինը նույնպես լավ չէր տրամադրված, եղբայրներ Տիգետի և Գերիոնի հետ նա անընդհատ վեճի մեջ էր, ասում էին, որ նրա մտերիմն էր միայն կրտսեր եղբայր Կիվանը և իհարկե կինը, Ջոաննան։ 263 թվականին Թայվինն ու իր բարեկամուհի Ջոաննան ամուսնանում են ու վերջինս նույնպես տեղափոխվում է մայրաքաղաք։ Հասարակության մեջ Թայվինը իր սերը ցույց չէր տալիս, սակայն Մեյստեր Պիցելն ասում էր, որ միայն Ջոաննան գիտի, թե իրականումով է թաքնված այդ դաժան մարդու մեջ, ու միայն Ջոաննան է կարողացել ծիծաղեցնել Թայվինին, այն էլ 3 անգամ։ Ի տարբերություն նրանց, թագավորի ու իր քույր Ռեյլայի ամուսնությունը չէր կարելի կոչել երջանիկ։ Ռեյլան ամեն կերպ փակում էր աչքերը ամուսնու դավաճանության վրա, սակայն բոլորն էլ տեսնում էին, որ դա թագուհուն դուրս չի գալիս։ Ռեյգար Տարգարյանից հետո թագուհին երկար ժամանակ չէր կարողանում երեխաներ պարգևել Էյրիսին։ Նա մի քանի վիժում ունեցավ 263-ից 273 թվականներին։ Սկզբնական շրջանում Էյրիսը կնոջը օգնում էր հաղթահարել դժբախտությունները, սակայն հետագայում դա վերածվեց կասկածանքների։ 270 թվականին նա հայտարարեց, որ կինն իրեն դավաճանում է, իսկ աստվածները չեն ուզում երկաթեգահը տալ բաստարդի։ Դրանից հետո Ռեյլային արգելվեց դուրս գալ Մեյգորի ամրոցից, իսկ երկու սեպտաները պետք է քնեին նրա անկողնում, որպեսզի Ռեյլան չխախտի ամուսնական երդումը։ Ինչ էր մտածում դրա մասին Թայվինը, հայտնի չէ, բայց 266 թվականին Լեդի Ջոաննան Թայվինին պարգևեց զույգ երեխա, աղջիկ ու տղա, Սերսեա ու Ջեյմի անուններով։ Ասում են, որ դրա մասին իմանալուց հետո Էյրիսը քթի տակ ասել է. «Սխալ կնոջ հետ եմ ամուսնացել ես»։ Նա նաև պնդել է երեխաներին բերել մայրաքաղաք, երբ նրանք մեծանան, ու ավելացրել, որ Լեդի Ջոաննան նույնպես գա, ասելով, որ վաղուց չի տեսել նրա գեղեցկությունը։ 267 թվականին մահանում է արևմտյան տարածքների լորդ Տիտոս Լանիստերը ու կոչումն անցնում է Թայվինին, երբ վերջինս որոշում է գնալ Կաստերլի քարապ թաղելու հորն ու անցնելու իր պարտականություններին, Էյրիսը գնում է նրա հետ։ Հետագա կես տարին նրանք հենց արևմտյան տարածքներից են կառավարում Վեստերոսը։ 268 թվականին նրանք վերադառնում են մայրաքաղաք ու ամեն ինչ գնում էր իր հունով, սակայն այդ ժամանակաշրջանից է սկսվում թագավորի ու աջ ձեռքի հակամարտությունը։ Թայվինի կողմից ընդունված յուրաքանչյուր որոշմանը Էյրիսը դեմ էր դուրս գալիս ու անում լրիվ հակառակը։ Նա նորից բարձրացրեց առևտրական նավերի հարկերը ու երբ առևտրականները եկան բողոքելու, Էյրիսը մեղավորությունը գցեց Թայվինի վրա, ասելով. «Ներեցեք արտահայտությանս համար, սա Էյրիսն է ասել»։ Սիրելի Թայվինը ոսկի է կ***ում, բայց նրա մոտ փորկապություն է ու նոր մեթոդներ է գտել ոսկի ունենալու, որից հետո նա նորից հարկերն իջեցնում է, դրանով բարձրացնելով իր ռեյտինգը ու նվաստացնելով Թայվինին։ Նրանց հակամարտությունը ավելի սրվեց 270 թվականին, երբ պետք էր նոր նշանակումներ անել փոքր խորհրդում ու ոչ միայն։ Էյրիսը լսում էր Թայվինին ու անում ճիշտ հակառակը, այդպիսով օրինակ զենքերի վարպետ նշանակվեց Ուիլյամ Դարին, երբ Թայվինն առաջարկում էր իր եղբայր Տիգետին։ Նույն ընթացքում թագավորի ականջին լուրեր են հասնում, որ նա իրականում ոչնչություն է ու երկիրը պատկանում է հենց Թայվինին։ Էյրիսը որոշում է ցույց տալ վերջինիս իր տեղը։ 272 թվականին մայրաքաղաքում կազմակերպվում է մեծ մրցաշար, ի պատիվ Էյրիսի կառավարման տասնամյակին,
որտեղ հրավիրված էին նաև Լեդի Ջուաննան ու երկու երեխաները, Սերսեան ու Ջեյմին։ Բավականին շատ հարբելով թագավորը հարցնում է Ջուաննային, թե արդյոք կրծքով կերակրելը չի վնասել վերջինիս փարթամ կուրծքը։ Առավոտյան Թայվինը թագավորին է տալիս աջ ձեռքի նշանը, սակայն թագավորը չի ընդունում։ 273 թվականին Կաստերլի քարափում ծննդաբերության ժամանակ մահանում է Լեդի Ջուաննա Լանիստերը, լույս աշխարհ բերելով կարճահասակ տղա երեխայի Տիրիոն անունով։ Լեգենդներ էին պատտվում, որ փոքրիկ հրեշը նաև պոչ ուներ, որը Թայվինի հրամանով կտրվել է։ Իմանալով այդ լուրի մասին թագավորը Իրիսն ասում է. «Սա աստվածների պատիժն էր. Թայվինին ծունկ ծալել սովորեցնելու համար նրանք զրկեցին ծաղկից ու հրեշ բարգևեցին»։ Այս խոսքերը իհարկե հասան Թայվինին ու վրդովված աջ ձեռքի ընկերությունը թագավորի հետ վերջնականապես ավարտվեց։ Թայվինը շարունակում էր ծառայել իր պաշտոնում ու անում էր իր գործը։ Էյրիսը գնալով դառնում էր ավելի տարօրինակ ու կասկածամիտ։ Նա իրան շրջապատել էր լրտեսներով, ովքեր պարգևատրվում էին լուրերի համար, կապչուն էր կեղծ թե ճշմարիտ։ Հենց այդպես թագավորական գվարդիայի ասպետ Իլին Պեյնը զրկվեց իր լեզվից, իբր թե նա ասել էր, որ երկիրը շարունակում է կառավարել Թայվինը։ 274 թվականին Թագուի Ռելյան վերջապես պարգևում է թագավորին որդի, Ջեհերիս անունով։ Ասում են, որ որդու ծնունդը նորից փոխեց թագավորին, սակայն Ջեհերիսը մի տարի էլ չապրեց։ Որդու մահը վերջնականապես կոտրեց թագավորին, նա մեղադրեց երեխայի մահվան մեջ սնող կնոջ ու գլխատեց նրան։ Հետո ապաստարանից ոտաբոբիկ քայլեց միջև Բեյլորի մեծ սեպտա, որտեղ խոստացավ, որ կքնի միայն իր կնոջ հետ, ու ասում են, որ պահեց իր խոստումը։ Այդ քայլը կարծես դուր եկավ աստվածներին ու հաջորդ տարի ծնվեց երկար սպասված երկրորդ որդին, Վիզերիսը, ով ավելի էր սազում երկաթե գահին, ըստ Էյրիսի, քան 17-ամյա Ռեյգերը։ Ավելին Էյրիսը չէր ուզում, իսկ ժողովուրդը այն ու ամենայնիվ սպասում էր Էլի զավակների, սակայն թագավորի վերաբերմունքը դեպի որդին նորից տարօրինակ էր։ Նա հրամայեց Վիզերիսին պահել սենյակում ու թույլ չտալ ոչ ոքի մոտենալ նրան առանց իր հրամանի, անգամ Թագուի Ռելան իրավունք չուներ մենակ մնալ որդու հետ։ Ծառաները անձամբ փորձում էին ստտտու կնոջ կաթը, որպեսզի վերջինս չամարցակվեր թույն քսել կրծքերին։ Թագավորը վախենում էր անեծքներից ու աչքերից։ 276 թվականին Թայվին Լանիստերը մրցաշար է կազմակերպում Կաստերլի քարափում Վիզերիսի ծննդյան կապակցությամբ։ Միգուցե դա քայլ էր դեպի հաշտությունը, սակայն Էյրիսը դա այդպես չընկալեց։ Այնուամենայնիվ նա գնաց Կաստերլի քարափ։ Հենց այդ մրցաշարում Ռեյգեր Տարգարյանը հաղթեց Տիգետ և Գերիոն Լանիստերներին, տապալեց անձամբ Բարիստան Խիզախին ու դուրս եկավ եզրափակիչ Էրթուր Դեյնի մայրամուտի սրի դեմ։ Օգտվելով թագավորի լավ տրամադրությունից Թայվինն առաջարկեց ամուսնացնել Ռեյգերին իր դուստր Սերսեայի հետ, ինչին թագավորը մերժեց ու ասաց, ինչքան էլ հարուստ լինի Թայվինը, նա մնում է ծառա։ Ջեյմի նշանակել Ռեյգերի զինակիրը Էյրիսը նույնպես թույլ չտվեց։ Այդ ժամանակ բոլորին արդեն պարզ էր, որ թագավորը կորցնում է իր խելքը, սակայն ամեն ինչ խորացավ 277 թվականին Կապույտ Դոլի ապստամբության ժամանակ։ Դենիս Դարկլինը որոշեց հետ բերել Կապույտ Դոլի երբեմնի փառքը։ Ոչ ոք չգիտի, թե ինչը դրդեց լորդին գնալ այդ քայլին, բայց մեծամասնությունը մեղադրում է նրա կնոջը, Լեդի Սորելային։ Լորդ Դարկլինը ցանկանում էր Կապույտ Դոլի համար անկախություն և հատուկ պահանջներ էր դնում նրա առաջ, ինչպես ժամանակին ունեցել էր Դորնը։ Թայվին Լանիստերից նա իհարկե մերժում է ստանում ու օգտվելով աջ ձեռքի ու թագավորի հակամարտությունից թագավորին անձամբ հրավիրում է իր ամրոց քննարկելու հարցը։ Թայվինը փորձում է հետ պահել թագավորին, սակայն Էյրիսն իհարկե անում է հակառակը ու անձամբ գնում Դենիս Դարկլինի մոտ։ Ու հենց տեղում գերի ընկավ Լորդ Դարկլինի մոտ։ Թագավորի գերությունը զայրույթ բերեց մայրաքաղաք։ Փոքր խորհուրդը պնդում էր հարձակվել ու տապալել ամրոցը, սակայն Թայվինը նման ռիսկի չէր կարող գնալ։ Նա հավաքեց իր զորքը ու գնաց Կապույտ Դոլ, շրջապատելով այն թե ցամաքից ու թե ջրից։ Բաշարների հետ միասին գնալով ավարտվում էր Լորդ Դարկլինի սկզբունքայնությունը։ Վերջինս մի քանի անգամ կանչում է քննարկման, սակայն Թայվինը մերժում է նրան, ասելով, որ մի ելք կա այս իրավիճակից, հանձնել ամրոցն ու քաղաքը և ազատել թագավորին։ Փոքր խորհուրդը նույնպես այնտեղ էր, նրանք վստահ էին, որ Դարկլինը կսպանի թագավորին, ինչին սառնարյուն Թայվինը պատասխանում է, կամ կսպանի, կամ չի սպանի, յուրաքանչյուր դեպքում նրանից լավ թագավոր կունենանք։ Ամենադժվար առաջադրանքն իր ուսերին վերցրեց Բարիստան Սելմին, ավելի հայտնի որպես Բարիստան Խիզախ, ով միայնակ պետք է մտներ Դանֆորտ ու ազատեր թագավորին։ Թայվինը նրան տվեց մեկ օր ժամանակ։ Այս քայլի մասին բազում երգեր կան գրված ու ոչինչ օրինված չէ։ Սիր Բարիստան Սելմին հագնվում է որպես մուրացկան ու գիշերով մտնում ամրոց, գտնում այն բանտը, որտեղ պահվում էր թագավորը, սպանում ժամապահին ու ազատում Էյրիսին։ Այդ պահին արդեն ամրոցը տագնապի մեջ էր ու Բարիստանը կռվում է հանուն թագավորի։
Սպանելով 10-ից ավելի մարդու, բարիստանին հաջողվում է թագավորին դուրս բերել ամրոցից։ Լորդ Դարկլինին ոչինչ չէր մնում, քան հանձնվել, սակայն նա պատկերացում անգամ չուներ, թե ինչ էր պատրաստել իր համար խենթացած թագավորը։ Թագավոր Էյրիս երկրորդ խենթ Տարգարյանը հրամայում է սպանել ոչ միայն Լորդ Դարկլինին, այլ բոլոր նրանց, ովքեր քիչ թե շատ կապ ունեն այդ տան հետ։ Մորաքույրներ, օրաքույրներ, բարեկամներ, ծանոթներ, հարազատներ, բոլորը վառվեցին։ Դարկլինի կնոջ լեզուն կտրեցին, վնասեցին կանացի օրգաններն ու նույնպես վառեցին։ Դրանից հետո Էյրիսը վերջնականապես կորցրեց հոգեկան հավասարակշռությունը։ Լեգենդներ էին պատտվում, որ գերության ժամանակ թագավորին անգամ բռնաբարել են, քանզի նա թույլ չէր տալիս ոչ մեկին դիպչել իրեն, անգամ կնոջը։ Նա չէր հետևում իր հիգիենային։ Նկարներում Էյրիսը պատկերված է բավականին երկար եղունգներով, ինչպես տեսնում եք։ Ես նորից չեմ պատմի, թե ինչ եղավ այն ժամանակ, երբ Էյրիսը հայտնի դարձավ ու մնաց պատմության էջերում որպես խենթ թագավոր։ Միայն կփորձեմ ընդհանրացնել այս տեսանյութը ու շատ կարճ պատմել, թե ինչ եղավ հետո։ Մանրամասները կգտնեք մյուս տեսանյութերում, որոնց հղումները կան նկարագրության մեջ։ Էյրիս երկրորդ խենթ Տարգարյանը իր քայլերով դատապարտեց ինքն իրեն, գրգռելով հյուսիսին ու փոթորկի սահմաններին։ Հատկապես նրա որդի Ռեյգերի քայլերից հետո ամբողջ Վեստերոս ասես դուրս եկավ թագավորի դեմ ու սկսվեց Ռոբերտ Բարատեոնի ապստամբությունը։ Հենց Ռոբերտը ԵԳՀ 283 թվականին վերջ դրեց Տարգարյաններին և վերցրեց երկաթե գահը։ Ռոբերտը, առաջինը իր անվամբ, Բարատեոն տնից դարձավ անդալների, ռոյնարների ու առաջին մարդկանց թագավորը, վերջ դնելով ոչ միայն Տարգարյաններին, այլ նաև ժառանգ Ռեյգերին։ Թագուհի Ռեյլան մահանում է լույս աշխարհ բերելով Էյրիսի դուստր Դեյներիս Տարգարյանին։ Մնացածի մասին գիտեք արդեն կամ կիմանաք տեսանյութերի օգնությամբ։ Իսկ այսքանով կավարտենք թագավորների մասին պատմող տեսանյութերի շարքն ու կանցնենք մյուս թեմաներին։ Շնորհակալ եմ ինձ հետ լինելու ու ինձ հետևելու համար։ Չմոռանաք լայքել վիդեոն ու բաժանորդագրվել ալիքին, ինչպես նաև միանալ մեր Facebook-յան էջին ու խմբին հղումների նկարագրության մեջ։ Ձեզ հետ ինչպես միշտ ատաներ, իսկ մենք հաստատ հանդիպելու ենք։